Մարդիկ ուզում են միշտ ներված լինեն, բայց չեն ուզում ներողություն խնդրել։ Մարդիկ ուզում են միշտ քայլեն Աստծո ներման մեջ, բայց չեն ուզում ապաշխարեն իրանց մեղքերից։ Հիսուսը ասեց. «Ես չեկա առողջների համար»։ Հիսուսը ասեց. «Ես չեկա արդարների համար, ես եկա հիվանդների համար, ես եկա մեղավորների համար»։ Գիտես, եթե մենք մեզ համարենք, որ մենք կարիք չունենք ապաշխարության, մենք համարում ենք, որ մենք այնքան արդար ենք, որ ինքնըստինքյան Աստծո ներումը միշտ պետք է մեր կյանքի վրա լինի։ Բայց Աստվածաշունչը հետաքրքիր բան է ասում մեզ։ Նա ասում է, 1 Հովհաննես թուղթ, 9-րդ խոսք. «Ապա թե մեր մեղքերը խոստովանենք, նա հավատարիմ է եւ արդար, որ մեր մեղքերը կթողի մեզ եւ կսրբի մեզ ամեն անիրավությունից»։ Եթե խոստովանենք, եթե ապաշխարենք, եթե զղջանք, եթե շրջվենք մեր մեղքերից։ Լսի, սիրելիս, եթե ես, եթե դու մեղք ենք գործում, մենք տեղ ունենք, արի գնանք խաչի մոտ, էլի։ Արի գնանք Հիսուսի ոտքերի մոտ։ Մենք տեղ ունենք։ Այնտեղ նրա արիւնն է, որ հոսում է, որ բարեխօսում է, որ սրբում է, որ մաքրում է։ Արի ապաշխարությունը ոչ թե հազվագյուտ դեպքերում գործածենք, այլ թող լինի դա մեր ապրելակերպը։